Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քանի որ Քրիստինը արդեն անդրադարձել է, գիտեք, հիմա որ մի քիչ ցավալի է, էլի։ Այսինքն շատ դժվար է։ Այդ ում շահերն եք սպասարկում, որ ասում եք, ես կարաչարկեմ մի հատ, օրինակ, պարոն Միրզանը կարողացանիստում, մի հատ Քրիստինի Գրիգորյանին ասեք, մինչև արտաքին հետախուզական ծառայության պետ լինելը տևական ժամանակ Հայաստանի սահմաններից դուրս ինչ է եկան։ Այսինքն ինչքան կարելի է լավ ժողովուրդին չլմ, բդուկ ու շահերն եք սպասարկում։ 88-ին որ ջայլ կանգնում էի անկախության երազանքով, այդ ժամանակ գիտեի որ Հայաստանի սահմաններն էի սպասարկում։ Այսինքն բանը շատ հեշտ է, պարոն Միրզոյան, երկար ժամանակ Հայաստանում մի հատ քննարկում ա եղել ձեր նախկին գործունեությունը կապած։ Իսկ ձեր դուր է եկել, որ ասել են ուրիշ երկրի հետ համագործակցել եք։ Դուր չի եկել, չէ՞։ Հələ այդտեղ ինչ որ բաներ ոչ վերջը չեք երկել։ Լավ, ցույց ամեն քայլափոխի ու շարեն եք սпасարկում։ Իմիջանալով ձեզ ասեմ, որոշեք հապ գլխավոր քարտուղարներ են ստոտ։ Հա, Հայաստանի Հանրապետություն ունեցել է հապ գլխավոր քարտուղար, հայազգի հապ գլխավոր քարտուղար, որի խայտառակ ձերբակալեցին, միջազգային սկանդալ սարքեցին։ Գիտեք, այս Ալմաթայի հարց, պարոն Նյուզան, Ալմաթայի մասի առաջինը դուք եւ Արմեն Գրիգորյանը խոսել եք 22 թվականի փետրվար մարտին, սեպտեմբերյան գործողությունը չկա։ Շատ դժվար է, ասենց ասեմ, երկար ժամանակվա մեր ժողովրդի պատմությունը չիմացողների հետ բանավիճել ամենախորքային հարցերով։ Նայեք, Ալմաթայի հռչակագրի օրը Արցախի Հանրապետությունը օգտվելով խորհրդային միության բոլոր օրենքներից, կարգավորումներից, իրավական կարգերով դուրս է եղել ադրբեջանական հանրապետության կազմից։ Նաև ավելին ասեմ, Ալմաթայի ժամանակ նույնիսկ Ելցինին հարց է եղել Լեռնային Ղարաբաղի հետ կապված եւ Մերձնեստրի հետ կապված, ակնարկելա, որ այդ հարցերը քննարկում են։ Եվ 91 թվականի Ալմաթայի հռչակագիրը մեջտեղ բերել Ադրբեջանի ու Հայաստանի տարածքային ամբողջականությունները ճանաչելով, այդ իրականում ամբողջ անցյալի այդ ամբողջ շրջանը չիմանալ, որտեղ ժամանակին քիշեք Նիկոլ Փաշինյանը նույնիսկ սեպտեմբերի 2-2 անգամ ստատուսներով լրագրողներն էին ասում, որ լսեք, անգրագիտությունն ասեք, Արցախը սեպտեմբերի 2-ով առանձնացրել է սովետական միությունից, հետո Արցախը սեպտեմբերի 2-ով դուրս եկավ խորհրդային Ադրբեջանից։ Եվ կարճ իրականում Աննա Գրիգորյանը հիշեց Սյունիքի մասին։ Սիրելի գործընկերներ, Սյունիքի հետ կապված 1.5 տարի ձեր քաղաքական թիմի առաջնորդ ասել է բանավոր պայմանավորվածություններն են, բանավոր հասկացություն է, որ զորքերը հետ պետք է քաշենք։ Վերջում պարզվեց, որ գաղտնի պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը զորքերը հետ քաշելու համաձայնություն է տվել։ Ինչի վրա է զորքերը հետ քաշել։ Գլխավոր շտաբի փաստաթղթերի չէ, GPS համակարգով այդ օրերին սյունեցիները լավ են հիշում, ադրբեջանցիները ոնց էին GPS համակարգը ձեռը գալիս տրոշը տնգում, ասում էսի ադրբեջանի տարածքա։ Հիմա երբ որ Տավուշին են գալիս, ես հասկանում եմ, Գեղամ Նազարյանը ամեն անգամ գորգռացել է պարլամենտում, որ Տավուշի գյուղերի հարց չկա, հարց չկա, բայց երբ որ քո երկրի վարչապետի հաթորս բավեստող մարդը պաշտոնապես ասուլիսին ասում է, հա գիտեք, այնտեղ հարցեր կան, ինքը լեգիտիմ հնարավորություն է տալիս վաղը Ադրբեջանին ցանկացած գործողության դիմի, այդ ատամներով մի սանտիմետր պահելը հենց դա է, մինչև չկա ընդհանուր համաձայնություն, ոչ մի բան չկա, ոչ մի Ադրբեջանին տալու բան չկա, դեմար սահմանագծում սահմանազատումը, եթե 100% չի եղել, նշանակում է ոչ մի բան չկա, ինչպես օրինակ Վրաստանի Հանրապետության հետ տարիներ շարունակ ենք բանակցել, կտոր սահմանագծումը դա նոնսենս է, աշխարհում չի եղել նման բան։ Եվ վերջապես նայեք, իրականում այս մեկ տարվա ընթացքում Հայաստանի դիրքորոշումներն ի՞նչ ա եղել, հայրային ետ քաշում երկու կողմից, որ շատ լավ պետք ա լիներ, չեղավ, Ադրբեջանը մերժեց, լավ, հայրային ետ քաշումը չկա, շարունակում են քննարկել, լավ, ի՞նչ են անենք, լավ, եկեք Տավուշի հատվածում դզենք սահմանները, Վարդենիսը ջերմուկի օկուպացիան, ներքին հանդի օկուպացիան շարունակենք ընդունել,
այս ամբողջ արտաքին քաղաքականությունը ձևակերպեմ երկու բառով. Սողացող, նահանջ ու զիջում, որովհետև հայկական կողմի մեր բոլորի դիրքորոշումը, ասես ասեմ, իշխանություն ու դիմություն չեմ ասում, հայկական կողմի դիրքորոշումն եղել է այս հարցում չզիջել, ամեն օր այս իշխանությունը զիջել, զիջել է, ասում եք 2018 թվականից առաջ, 2018 թվականի եւ այսօրվա համեմատությունը հազար ժամ կարեմ խոսեմ, մենակ մի բան ասեմ, 18-ից մինչև հիմա կա մի էական տարբերություն, նոյեմբերյանի հատվածում որևէ սանտիմետրի համար Ադրբեջանը քիթը անգամ վերև չէր հանի, սպիտակ դրոշ էին ընդեղ պարզում, որտեղ այսօր կասեն 4-ը գյուղը կտակ, նոր կշարունակենք բանակցությունները, ախր ափսոս է պատմությունը, ափսոս է անցյալը, մեկ-մեկ Գուրգեն Ավսենյանին հարցրեք, անկախության բանակի ծավալը, կպատմի այդ տարիներին.